Բեմադրված շինծ ու դատական ֆարս, ավելի քան 150 դատական նիստ մեկ տարում, Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության գործերով, կտանքներ, ճնշումներ, նաև կրոնական ազատությունը սահմանափակող դաժան գործողություններ։ Կրոնական սիմվոլները հավաքվել են, անգամ դաջվածքները այրվել են։ Դատավարության մեկնարկից մեկ տարի անց դատարանը խորհրդակցական սենյակում է 15-ի գործով դատավճիռ կայացնելու։ Միեդում հայգերիների շահերի ներկայացուցիչ Սիրանուշ Սահակյանի համոզմամբ հրապարակվելիք վճիռները միայն ձևական են լինելու։ Քաղաքական պայմանավորվածությունը դոմինանտություն է ձեռք բերել իրավական լուծմանը։ Գերիների հայրենադարձումը հնարավոր է կազմակերպել ցանկացած պահի միայն քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում, կարծում է Սահակյանը։ Մենք ունեցել ենք նաև տենց հետաքրքիր դեպք, երբ ռազմագերին Հայաստան է վերադարձվել ընթացող դատավարության շրջանակներում, այսինքն դատարանում ունի ամբաստանյալի կարգավիճակ, պայմանավորվածությունը ձեռք է բերվել, նա ազատ է արձակվել եւ հաջորդիվ նիստի ընթացքում դատարանը հայտնել է, որ քանի որ ամբաստանյալը գտնվում է Ադրբեջանի սահմաններից դուրս, ուստի պետք է կարճել այդ վարույթը։ Հենց քաղաքական պայմանավորվածության արդյունք է 2020-ին գերեվարված Դավիթ Դավթյանի, Գևորգ Սուջյանի, Վիգեն Էուլջեկչյանի եւ 2023-ին գերեվարված Վագիվ Խաչատրյանի հայրենադարձումը, վստահ է իրավապաշտպանը։ Յուրաքանչյուր վերադարձի հետևում կան պայմանավորվածություններ, բանակցություններ, ուստի իմ գնահատմամբ վերադարձը, եթե մենք չենք խոսում իրավական ճանապարհով վերադարձի մասին, հնարավոր է բացառապես հանրային իշխանության ներկայացուցիչների ներգրավմամբ։ Քաղաքական համաձայնությամբ է տեղի ունեցել 4 հայգերիների վերադարձն ու սիրիացի վարձկանների արտահանձնումը։ Սիրանուշ Սահակյանը փաստեր չունի, կան ենթադրություններ հիմնված դեպքերի ժամանակագրական հաջորդականության վրա։ Առնվազն չենք կարող չնկատել իրադարձությունների ժամանակագրական համընկնում։ Այսինքն մեզ համար անհերքելի փաստը այն էր, որ սա տեղի ունեցավ համաժամանակյա։ Այնուամենայնիվ Հայաստան-Սիրիա համապատասխան համաձայնագիր Սահակյանին հայտնի չէ։ Պետք է այդ առումով ճշտել, թե արդյոք Հայաստանի եւ Սիրիայի միջև գոյություն ունի համաձայնագիր, որտեղ ինձ հայտնի ԱՊՀ եւ Եվրոպայի խորհրդի շրջանակներում գործող համաձայնագրերը կիրառելի չեն Սիրիայի նկատմամբ։ Ինչ է սպասվում հայրենիք վերադարձած Դավիթ Դավթյանին, Գևորգ Սուջյանին, Վիգեն Էլջեկչյանին, Վագիվ Խաչատրյանին։ Իրավապաշտպանները կդիմեն միջազգային կառույցներին մանրամասն ներկայացնելու նրանց նկատմամբ կիրառված հոգեբանական ու ֆիզիկական ճնշումները։ Սահակյանը չգիտի, հայրենադարձված գերիների շահերը միեդում ներկայացնում է Հայաստանի կառավարությունը։ Պետք է դիրքորոշում արտահայտի Հայաստանի կառավարությունը, թե արդյոք վերադարձից հետո հետևողական լինելու են, որպիսի Մարդու իրավունքների եվրոպական դատարանը այս նախորդիվ 5 տարիների ընթացքում թույլ տրված իրավունքի խախտումը արձանագրի եւ խախտման վերացման միջոցներ ձեռնարկվեն, կոմպենսացիա տրամադրվի եւ այլն։ Իմ գնահատմամբ ճիշտ է, իրավացի է, արդար է, որ այս գործընթացները շարունակվեն։ Սահակյանը նկատում է, կարևոր է, որ սառույցը հալվել է։ Գերիների վերջին վերադարձը 2023-ին էր, Բաքուն Երևան էր ուղարկել 32 ռազմագերու։ Երբ կլինի հաջորդ վերադարձը, հերթ կհասնի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարներին։ Սահակյանը համոզված է, միայն քաղաքական արդյունավետ բանակցությունների արդյունքում մյուս գերիների վերադարձը կազմակերպելուց հետո։ Քանի դեռ գերիները սովորական չեն վերադարձել, ադրբեջանական կողմը ռազմաքաղաքական ղեկավարներին չի վերադարձնելու։ Լիլիթ Խալաթյան, Առաքել Օհանյան, Հայլուր։ Եվ նշել է, որ խոշտանգված Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։